այս հակառուսականության գեներացվող ատելության ֆոնին ձեզ շարունակում են մեղադրել Հայաստանը Ռուսաստան-Բելառուս միութենական պետության կազմ մտցնելու մտադրության համար։ Կարող եք սպառիչ պատասխան տալ, հաշվի առնելով ձեր հայտարարությունները, որ այսօր էլ արդեն կրկնեցիք Ռուսաստանի մասով։ Ի վերջո, սուբյեկտայնության ինչ մակարդակ եք պատկերացնում Հայաստանի համար, եթե նորից իշխանությունը լինի ձեր ձեռքում, եւ ոնց եք պատասխանում այ այդ թեզերին։ Նայ, այն ինչ որ իրենք անում են, իրենք անում են մեկ նպատակով. իրենց գաղափարական մոտեցումների համար հիմքեր են ստեղծում։ Որովհետև իրենք տեսնում են, որ այնուամենայնիվ մեր ժողովրդի մեջ խորը նստած ինչ-որ պատկերացումներ կա եւ պատմական իրադարձությունների վերաբերյալ, եւ մի շարք հարցերի շուրջ, եւ փորձում են հենց տակից քայքայել այդ պատկերացումները։ Նպատակը սա է։ Թեման, հա, ես գիտեմ, որ ինձ փորձում են անընդհատ ինձ կապել միութենական պետության միանալու թեզը։ Եթե չեմ սխալվում, միութենական պետությունը ստեղծվել է 99 թվականին, իմ հիշելով։ Ես նախագահել եմ մինչև 2008 թվականը։ 9 տարի երբեք որևէ խոսակցություն իմ հետ Հայաստանին միավորելու միութենական պետություն չի եղել Ռուսաստանի նախագահի հետ։ Ոչ Ելցինի հետ ժամանակին որ ստեղծվել է, ոչ Պուտինի հետ։ Փորձեր էլ չի եղել։ Ոչ էլ Լուկաշենկոն է երբևէ խոսած։ Նույնիսկ մեծ հարց է, եթե մենք այդ հարցը դնեինք, իրենք մեզ հալա նախապայմաններ կդնեին, թե ոչ։ Բայց տպավորությունը այնպիսինն է, որ սենց կաղնած սպասում են, թե երբ կկլանեն Հայաստանը այդ միության մեջ։ Ես ձեզ անկեղծությամբ ասում եմ, երբևէ այդ խոսակցությունը իմ հետ չեն ունեցել։ Հիմա ընդհանրապես միութենական պետության մասին եւ Եվ ձեր ցանկությունների, որտեվ իրենց դեռ մի կողմ։ Այդ ես ուզում եմ ուղղակի այդ բանը, այդ ստերեոտիպը մենք ճիշտ հասկանանք, չկա այդպիսի բան։ Չի եղել համենայն դեպս այն ժամանակ։ Հիմա ինչի են փորձում այդ միութենական պետության թեզը անընդհատ օգտագործել եւ հատկապես երբ խոսում են իմ մասին։ Իսկ իմ մասին վերջը ես մի երկու ամիս է ոնց որ մենակ իմ մասին։ Այդ ուրիշ հերոս չգիտեմ, երևի այդ բանի հայտնի բանի սկեչից։ Նայեք, Լուկաշենկոն բավական երկար ժամանակ դեմոնիզացվել է արևմտյան լրատվամիջոցներում։ Բավական երկար ժամանակ։ Եվ վերջում գումարվեց նաև այն հանգամանքը, որ Լուկաշենկոն գնաց Շուշի, եթե չեմ սխալվում, չէ, հարաբերությունները Իլհամ Ալիևի հետ, եւ մեր մոտ բան է ստեղծվել, բավական բացասական վերաբերմունք է ստեղծվել Բելարուսի նախագահի նկատմամբ։ Եւ այդ բացասական վերաբերմունքը հիմա ասենց շահագործվում է 100%։ Դրա համար են միշտ անընդհատ այդ թեման շոշափում։ Իմ նախագահության ժամանակ եւ մինչեւ իմ նախագահությունը երբեք Բելարուսը որևէ քայլ չի արել, որը կարող է մեր դժգոհությունը առաջացնել։ Հակառակը, միշտ մեր կողքին կանգնացել։ Ես չգիտեմ ինչ պատահեց հետո։ Եվ սա երևի առանձին մի վերլուծության կամ ուսումնասիրության կարիք ունի, երբ փոխվեց եւ ինչու փոխվեց։ Հիմա սա է վիճակը։ Երբ խոսում ենք հարաբերությունների մասին, նայեք, Բելարուսը որևէ դերակատարություն չի կարող ունենալ այս տարածաշրջանում։ Չունի ոչ այդ պոտենցիալը, ոչ այդ ցանկությունը, ոչ այլ հետաքրքրություն։ Դրա համար Ռուսաստանի հետ հարաբերությունները անպայման սենց շուռ տալ, բերել, կապել միութենական պետության հետ, ուղղակի մանիպուլյացիվ ինչ-որ բան էրա, քայլ էրա, փորձում են դրանով Ռուսաստանի հետ հարաբերությունների գրավչությունը նվազեցնել։ Ուրիշ բացատրություն ստե չկա։ Ու ասում անպայման պետք է։ Որևէ խնդիր չկա եւ կրկնում եմ։ Այդպես չի, որ իրենց մոտ այդ ցանկությունը կա, որ Հայաստանը մտնի այդտեղ։ Պետք է Ռուսաստանը հետ խորացնել այդ հարաբերությունը։ Պետք է գոնե վերականգնել այն, ինչ եղել է։ Վստահություն ունենալ փոխադարձ։ Ու չմտածեն, որ հերթական անգամ ամեն քայլափոխին քեզ գցելու է։ Մեծ պետությունների հետ չի կարելի այդպես վարվել։ Չի կարելի։ Թեզերից մեկին չանդրադառնալ։ Պատկերացրեք, Էստոնիայից խոսած։ Էստոնիան հանկարծ ինչ որ քայլեր անի, որոնք ամերիկացիներին դուր չի գա, կամ բրիտանացուց։ Կանի, երբեք չեն։ Երբեք չեն անի, որովհետև հասկանում են, որ սա ուղղակի ազդեցություն կունենա իրենց անվտանգային հարցերի։ Նայեք, հետո միութենական պետությունը ասենց բոբո սարքելու կոնտեքստի մեջ նաև հետևյալն էին ասում, չէ, որ դա մեր ինքնիշխանության կորուստ եւ այլ եւ այլ։ Հիմա համեմատեք միութենական պետության ինքնիշխանության կորուստը, այսպես ասենք, եւ Եվրոմիության։ Համեմատության եզրեր չկա։ Եվրոմիությունը ունի Եվրոհանձնաժողով, Եվրոհանձնաժողովի նախագահ 27 կոմիսար, ամեն պետությունից մի, ամեն մեկը մի ուղղություն է տա։ Ըստ էության մի մարմին է, որը հնարավորություն ունի նույնիսկ պատժելու, տուգանելու, ինչ որ բաներ պարտադրելու։ Կա Եվրոխորհրդարան, որոնք ուղղակի քվեարկությամբ են ընտրվում։ Ոչ թե խորհրդարանների պատգամավորները հավաքում են, ուղղակի քվեարկությամբ են ընդունում եւ որոշակի լիազորություններ են։ Հիմա դա երկրագնդի վրա ամենից մեծ ինքնիշխանության կորուստի մոդելն է Եվրոմիությունը։ Միութենական պետությունում այդպիսի բաներ չկան։ Ինչ որ մի երկու-երեք կառույց կա, որ ավելի շատ ֆորմալ բնույթ է կրում։ Երկու նախագահներ իրար հետ պայմանավորում են գործ առաջ։ Հիմա սուվերենության կորուստը, այդ ինքնիշխանության կորուստը որտեղ ավելի շատ։ Եթե ձեզ համար գերակա խնդիրը ինքնիշխանությունն է, Եվրոմիությունից ինչքան հեռու մնաս, այնքան լավ։ Բայց այդ միությունը, ասենց կամավոր միություն է, մարդիկ շահերը հաշվել են, տեսել են, որ այսպես ապրել ավելի հետաքրքիր է, ավելի արդյունավետ է, այդպես են ապրում։ Վերջերս մի բան լսեցի, մեկը ասում է, բան, ինքնիշխան փափաղով Մոսկվա գնաց։ Ոնց հետաքրքիր նախադասություն էր։ Ինքնիշխան փափաղը, իսկապես ինքնիշխան է կոստյումի վրա։ Իշխող քաղաքական վերնախավի հայտարարություններից կարելի է դուրս բերել այդ թեզը, որ ավելի շատ ռուսներն են սադրում ատելություն թուրքերի նկատմամբ, քան պատճառներ կան իրականում պատմականորեն։ Մենք այդքան խելք չունենք ինքներս հասկանանք, թե մեր հետ ինչ է պատահել եւ Ռուսաստանը մեզ պիտի ինչ-որ ատելություն։ Դուք որտեղ եք դա նկատում։ Որ սովետի ժամանակ համալիրն է կառուցել ցեղասպանության։ Ինքն երբ է կառուցել։ Կառուցվել է։ Դա պետք է իրականում ես սա եւ անլուրջ եմ համարում եւ առաջերտին անհարգալից վերաբերմունք հենց հայ ժողովրդի նկատմամբ։